Այս օրերին Միացյալ Նահանգներում են գտնվում Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, վարչապետի գլխավոր խորհրդական Լիլիթ Մակունցը։ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների ԱՄՆ կատարած այցի մասին ռեպորտաժ է պատրաստել նաև Fox Los Angeles հեռուստաալիքը, որում Լիլիթ Մակունցը ներկայացնում է Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների առաջնահերթությունները, ամփոփում ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի Հայաստան կատարած այցի արդյունքները։ First time a sitting vice president has visited Yerevan, first of all, but it also signifies the depth of Արայիկ Հարությունյանն էլ հարցազրույց է տվել ARTN լրատվականի հաղորդավար Ռաֆայել Մնացականյանին, ներկայացնելով ԱՄՆ կատարած այցի նպատակները, խաղաղության օրակարգը, Հայաստանի ներքաղաքական զարգացումները։ Արայիկ Հարությունյանն ու Լիլիթ Մակունցը Լոս Անջելեսի Իրանահայ միությունում հանդիպել են Լոս Անջելեսի հայկական համայնքի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի ներքաղաքական վերջին զարգացումները, արտաքին քաղաքական ձեռքբերումները, մասնավորապես Հայաստան-ԱՄՆ վերջին փոխայցերը և ձեռք բերված պայմանավորվածությունները, խաղաղության գործընթացը, Հայաստանի դեմ իրականացվող հիբրիդային հարձակումները։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։